Ես իմ խոսքը ինչպես միշտ սկսելու եմ նորություններից, դուք սովորեք լսել ինձանից լուր էր։ Ես ձեզ ունեմ ասելու երկու կարևոր լուր։ Առաջինը, շուրնուղցում, որ ին զրկել են տնից, որ ին բերել են քարշ տալով քնչական կոմիտե, հիմա հիվանդանոցումը 40%-ով թոքերի ախտահարմամբ։ Եթե ես մարդը մահացավ, ես մեկ մարդու արյունա լինելու ձեր ձեռքերի վրա, արյունոտ վարչաթուրք եք։ Միայն դուք կարող եք ֆաշիստի նման վարվել ձեր իսկ ազգին և ձեր իսկ ժողովրդի հետ։ Մենք համարում ենք, որ մեր տղաներին, Սյունեցի տղաներին, որոնց ձերբակալել են, հիմա համարում ենք, որ գերի են։ Գերի են ադրբեջանաթուրքական վարչակազմի սպասարկումներին, ուրիշ ձև չի կարելի իրենց ընկալել։ Մելա Հովսեփյանին, Մեղրի փող քաղաքապետին բերել են, ստորացրել են, ֆիզիկական բռնության են ենթարկել, ավելին այդ ամեն չնկարը հանել են, որ ցույց տան, որ Նիկոլ Փաշինյանը բավարարվի, հանգստանա, իսկ մենք կկոտրվենք, չի լինելու նման բան։ Ինքը գերի է, ոչ որ մեր բոլոր գերի տղաների, որ մենք ասում ենք ոչինչ տղաներ, ինչ պետք է ասեք, ինչ պետք է հաստատեք, դուք գերի եք, հետո կգանք կվերականգնում եք, հիմա նույն ձև այս տղաներին ենք ասում, ոչինչ տղաներ, դուք հիմա ադրբեջանաթուրքական սպասարկումների գերիներն եք, միևնույն է ազատագրվելու եք, ինչքան արյուն կա այս վարչաթուրքերի ձեռքերին, ինչ եք ուզում այս մարդկանցից, կարեք սպանեք, ամեն ինչ խլեցիք, տուն, տեղ, ընտանիք, հայրենիք, անցյալ, ապագա, սա խլեցիք, միևնույն սպանեք, Դարեք ցեղասպանեք այս մարդկանց, դա ձեզ ոչ շատ լավ ստացվում, սպանելը շատ լավ ձեզ ոչ ստացվում, ուրիշ բան չկա ձեզ մոտ։ Մեր գոյապահպան ճանապարհը պայքարը շատ ծանր է ընթանում, հեշտ չի, հիասթափում ենք, ոգևորվում ենք, հաջողություններ ենք ունենում, անհաջողություններ ենք ունենում, իսկ ո՞վ է ասել, որ հեշտ է, պետություն ունենալը հեշտ բան չէ, դրան պետք է արժանանալ, անկախություն ծնելը հեշտ բան չէ, և հիմա մենք հենց այդ ճանապարհին ենք, և չենք հանձնվել։ Եվ որ Սյունիքում երեք սկսվեցին իրադարձություններ զարգանալ, իմ ընկերներից հարյուրավորները ուղղակի ձեռքերը քոր էին գալիս, չգիտեին ինչ անեին, որ մի բանով օգնեին, մի մասը վերկացավ գնաց ուղղակի, առանց ծրագիր, առանց հոց բազմության, առանց գործիքակազմի, ուղղակի վերկացավ գնացին, որովհետև իրենք չեն կարա ձեռքերը ծալած նստեն, նույն ձեր ոնց որ մենք ենք հիմա հավաքվել, այո, ես չգիտեմ մենք ինչ ծրագիր ունենք, ինձ մեկ է մենք ինչ ծրագիր ունենք, ես ստեղ եմ լինելու, որովհետև ես չեմ կարա նստեմ ֆեյսբուքյան ստատուսներ գրեմ, ինչպես նաև դուք չեք կարողանում, ինչպես նաև շատերը, ովքեր հիմա մեզ նայում են ու մտածում են, երևի ճիշտ կլին միանալ, այո, երևի ճիշտ կլինի միանալ հիմա, որովհետև Սյունեցիները մեզ երեք շատ լավ դաս տվեցին, հաղթանակների համար, թեկուս և փոքր, պետք չեն հոց բազմություններ, պետք չեն հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ, բավական է հարյուրները, վճռական մեկերը, և մենք այդ վճռական մեկերն ենք, բավարար է դա, միայն թե լինի մտքին տեղ, որովհետև առանց Արցախի մենք ծանր վիրավոր ենք, առանց Սյունիքի ժողովուրդ մենք մեռած ենք, և այսքան ժողովուրդ նվազագույնը դա հասկանում է, և դրա համար ես ձեզ հիմա ասում եմ, ես չեմ հաշտվելու այս իրականության հետ, ես չեմ նվնվալու այս իրականությունից, ես չեմ համաձայնվելու այն ամենի հետ, ինչ կատարվում է մեզ հետ, և ֆեյսբուքյան ստատուսներով չեմ բավարարվելու, ես կռվելու եմ. Oh!